Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ խոսելու ենք բնականաբար մշակույթից եւ ոչ միայն մշակույթից, այլ նաեւ այն քաղաքական իրավիճակից, որը այսօր տիրում է մեր երկրում եւ բոլորիս կարծես թե ամենաշատը դա է հուզում։ Այսօրվա հյուրս Պապի Սպիրյանն է, երգիչ, դերասան, 44-օրյա պատերազմի մասնակից։ Շնորհակալ եմ Պապ ժամանակ գտնելու եւ հյուրընկալելու մեզ, ինչպես եք։ Ես էլ եմ շնորհակալ, լավ եմ։ Անչափ շնորհակալ եմ հրավերքի համար։ Փորձում ենք լավ լինենք։ Ստացվում է։ Չի ասի այնքան շատ, որ ստացվում է, բայց ամենայն դեպս մտքերն այնքան խառն են, որ այդքան խառը մտքերի մեջ գոնե մի փոքրիկ մշակույթի արվեստի համար փորձում ես ստեղծել մի կոլորիտ, որով առանձնացվես, առանձնանաս այսօրվա կատարվող իրավիճակից։ Մշակույթ ասացիք, ի՞նչ է կատարում այժմ մեր մշակույթում ըստ ձեզ։ Գոհ եք։ Այնքան էլ չէ, ինչի բացատրեմ, հիմնավորեմ ինչի, որովհետև մշակույթը սկսում է մեր երկրից, մեր պետությունից, այսինքն ինչ է նշանակում մշակույթ, պետական դիրքորոշում, պետական արժեքներ, արժեհամակարգ, որով որ մշակույթը ձևավորվում է։ Այսինքն յուրաքանչյուր արտերկիր գնալով դու ներկայացում ես մի մշակույթ, որը որ քոնն է, քո գենետիկան է, եւ դու դարեր շարունակ ստեղծել ու պահպանողական ես եղել դրա նկատմամբ։ Բայց այսօր ցավոք սրտի, չգիտես ինչու, մեր մշակույթը փոքրինչ տկարանում է, որովհետև ժամանակներն են փոխվել, կարծես թե մտածելակերպը, չեմ կարող ասել, բայց մշակույթը, ո՞նց է արժեքները, նաև արժեքները, ամենաառաջնային արժեքները, որովհետև դու քայլում ապրում ես մի երկրում, մի քաղաքում, որտեղ գիտես ու ճանաչում ես բազմաթիվ մտավորականների, մշակութային գործիչների, իրոք երկրի ու մշակույթի համար ցավ ապրող մարդկանց, բայց ցավոք սրտի շատ քիչ ես լսում այն իմաստուն ու գրագետ ճշգրիտ խոսքերը, որոնք որ պետք են մարդկանց թե կրթելու, թե պատմությունը հետ թերթելու եւ այդ պատմության արահետով քայլելու համար։ Տեսեք, մշակութային գործիչները ասացիք եւ շատ կարեւոր հարց ա, ուր են հիմա մեր մշակութային գործիչները, ինչու են լռում։ Խոսքս բոլորին չէ վերաբերում անշուշտ, բայց մեծամասն։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետեւ հարցի մեջ, հարց պարունակ մեր մեջ երկու ենթատեքստ է, այսպես ասեմ։ Կա, այսպես ասած, սուտ մշակութային ճանապարհ եւ կա իրականը։ Ես չգիտեմ, միգուցե վախենում են, միգուցե արդեն մտավոր այդ կարողությունը ավարտվել է, որովհետեւ մարդիկ լինելով մշակութային մեջ ժառանգություն ունեցող պետության քաղաքացիներ առաջին հերթին, եւ հետո պետությունը ներկայացնող այդ մշակույթը կրող անձնավորություններ պարտավոր են խոսել։ Պարտավոր են խոսել, որ մեր այսօրվա հասարակությունը, մեր երիտասարդությունը, մշակութային օջախները այդ իմպուլսը ստանան, դրա կարիքը կա։ Ես չգիտեմ ինչի չեն խոսում։ Նու խոսում են, այնպես չի, որ չեն խոսում։ Ես գիտեմ, ընկերներ ունեմ բավականին մշակութային լավ ճանաչում ունեցող, լավ գործեր անող մարդկանց, որոնք որ իրոք տեր են այս ամեն ինչին ու խոսում են, բարձրաձայնում են, բայց ձեր հարցի էությունը նաև, որ բոլորը խոսեն։ Այո։ Բոլորը խոսեն, բոլորը տեր կանգնեն, բոլորը կարողանան գրագետ մշակութային ոլորտով, մեր կրթական ոլորտով բացատրել եւ ցույց տալ հանրությանը, որ մենք այսօր պակասել է մեր մեջից հայի մշակույթը։ Այո։ Պիտի պահպանողական լինենք մեր ավանդույթներին, մեր պատմությանը։ Չէ՞ որ մենք ունեցել ենք բազմաթիվ մեծանուն մարդկանց, մարդկանց մի մեծ խումբ, ովքեր կարողացել են մի ամբողջ սերունդ կրթել, իհարկե, ու դրանցից մեր Սոսա Սարգսյան, Մհեր Մկրտչյան, Խորեն Աբրահամյան, ու տենց շատ այլ մարդիկ, ժամանակակից էլ կան բավականին շատ մարդիկ, օրինակ ես գիտեմ Հրաչյա Գասպարյանին, ով իրոք
ապրում է այսօրվա երկրի ցավերով, մտորում է այսօրվա երկրի ցավերով։ Ու ինքը անընդհատ բարձրաձայնում է այդ խնդիրները, անընդհատ փորձում է երիտասարդներին տանել ճիշտ հայի տեսակով, ճիշտ հայ ընտանիք ամենակարևոր բանը կարևորելու տեսակով։ Այո, դրա համար իմ խոսքս հետևյալն է իմ բոլոր ընկերներին, մեզ լսողներին, որ մի բարանեք, եթե գիտեք դուք մեր պատմությունը, մեր մշակութային ժառանգությունը, պետք է բարձրաձանել, որովհետև մարդիկ կան, որ մոռացել են միգուցե։ Ես ցավով եմ սա ասում, որտեղ հայ իրավունք չունի մոռանալ իր անցյալը։ Այո, որը պահել եւ բերել է մինչ օրս մեզ այստեղ։ Տեսեք, մենք խոսեցինք մշակույթից, արվեստից, առհասարակ կինոյում ինչ է կատարվում։ Դուք գոյեք մեր այժմյան կինոյից որպես դերասան։ Թեև պիտի նաեւ շեշտեմ, որ վերջերս արդեն սկսվում են ֆիլմեր նկարվել, բայց ցավոք մենք չենք տեսնում պատմական ֆիլմեր, մենք չենք տեսնում պատմական կերպարներին ներկայացվող ֆիլմեր, որը մեր սերունդը պետք է տեսնի։ Իհարկե, ես ձեզ հետ համաձայն եմ։ Ցավոք ստի կինոարտադրության ոլորտում, չգիտես ինչի օտար երկրյա, այսպես ասած, ներողություն բառիս համար սերիալային հիմքն է դրվել, դա էլ ինչ-որ չափով երևի թե իր արդարացումն ունի, բայց ճիշտ նկատեցիք, մեզ պակասում է մեր պատմության իսկությունը, մեր պատմական իրողությունները։ Այ, ես կարամ վերջերս վերջին ժամանակներում ամենահետարքիր ֆիլմերից մեկը ինձ համար դա Գարեգին Նժդեի մասին ֆիլմն է, որ հրաշալի թիմով շատ գեղարվեստական ամեն ինչը ներկայացված, մի մեծ պատմություն, իսկական մարդու, ով որ Սյունիք աշխարհի մեծ արծիվն է եղել ու կարողացել է պայքար մղել, ու այդ պայքարից հետո ինքը առանց որևիցե ավարի դուրս է եկել ընդդեմից, մի մեծ դա, այսպես ասած, դասախոսություն է, հա, դրա համար երևի թե Հրաչ Քեշյանին պետք է ասել շնորհակալություն, որ անդրադարձել է այդ ամեն ինչին, ու մեզ պակասում է, այո։ Ես օրինակ ուզենայի, որ մեր Վարդան Մամիկոնյանի մասին, ինչի մենք շատ հերոսներ ունենք, շատ ուժեղ մարդկանց պատմություններ ունենք, կերպարներ ունենք, որը պետք է դուշման Վարդանի մասին, Մոնթեի մասին, Վազգեն Սարգսյանի մասին, իրենք կարողացել են ամենակատարյալը մեզ պարգևել, հա, վերջինս Վազգեն Սարգսյանը իր խոսքի մեջ, երբ որ հարց է լինում, այսպես պատասխան է տալիս, որ ինչպես կարելի խոսել անկախության մասին կամ հարց տալ, որտեղ անկախությունը բացարձակ արժեք է։ Այո, այո։ Այսինքն, կան այժմ մեր նոր սերունդը պետք է իմանա մեր պատմությունը, պետք է ճանաչի մեր հերոսներին, ու ցավով եմ ասում, բայց ժամանակները փոխվեցին, ու այդ ժամանակների փոփոխման հետևանքով նաև մեր հերոսները ինչ-որ արժեքներ, այո, այո, այդ իմ ինձ համար ահավոր ցավ է։ Ես միշտ վիճաբանությունների, խոսակցությունների մեջ եմ լինում, երբ որ մեր հերոսներից որևիցե մեկին չեն արժևորում կամ չեն կարողանում հավար պատշուճ ներկայացնել, այո, իրան։ Դրա համար ես ուզենայի, որ քանի որ սա եւս մեկ հարթակ է եւ շնորհակալ եմ ձեզ, թույլ տալ ինձ կոչ անել բոլոր կինոռեժիսորներին, որպեսզի մեր պատմությունը վերանային։ Իհարկե, բավականին ֆինանսներ են պետք, ու ցավոք ստի եւս մեկ փաս պիտի նշեմ, որ այսօր արվեստի կողքին պիտի կանգնած լինի նաեւ պետությունը։ Միանշանակ։ Մշակույթի կողքին, կողք առ կողքի պետք է քայլի պետությունը, այո։ Որովհետեւ եթե մենք ասում ենք հայ, մենք պատկերացնում ենք հային, հա, բայց երբ որ այդ պատկերացրած հայ արդեն առանցին է պետությունը, առանցին, մենք խոսում ենք տարբեր մարդկանց մասին։ Իհարկե, ես ձեզ հետ համաձայն եմ։ Այ, եթե լինի մի նման հրաշք, որ մենք նկարենք, նկատի ունեմ նկարահանվի ֆիլմ հերոսների մասին, ում կերպարում կցանկանայիք հանդես գալ որպես դերասան։ Ահա, շատ լավ հարց եք տալիս։ Ճիշտ ասած, տարիներ առաջ այդ մտքով շատ մտածել են, մտորել են, ու ինձ համար շատ կարևոր կլիներ կերտել մեր ժամանակի հերոսներից մեկի, Մոնթեի կերպարը։ Մոնթե։
Հա, ինչի համար կարամ բացատրեմ, որովհետև Մոնթեն թողնելով ամեն ինչ, հա, ինքը վերադարձավ Հայաստան ու իր կյանքը, գաղափարը, միտքը դրեց երկրի կառուցման, շենացման ու զարգացման իր ժողովրդի բարօրության համար։ Բոլորն էլ հրաշալի են, բոլորն էլ շատ հզոր մարդիկ են մեր հայ տեսակի, հայ իրականության մեջ, իրոք հայի ոգով ապրող մարդիկ են։ Բայց Մոնթեին առանձնացնում եմ որպես դերասան խաղայի իր կերպարը նրա համար, որ շատ բան կա իր մասին ասելու, թե գեղարվեստական և ոչ գեղարվեստական, իրական իր ապրելակերպի, քանի որ նաև իմ հարազատներից շատ մարդիկ մասնակցել են 90-ական պատերազմներին ու անձամբ ճանաչել են նաև Մոնթեին Մելքոնյան, ես շատ-շատ պատմություններ եմ լսել, այո, կապված իր հետ, սկսած այնտեղից, որ երբ որ նա եկել է, նրան մի փոքր ինչ չեմ վստահել եւ այլն եւ այլն, բայց Մոնթեն իսկապես, չգիտեմ, որպես դերասան իրան պետք է շատ-շատ ուսումնասիրել, որպեսի խաղալ, որովհետև ինքը այն տեսակն է, որ չես կարող ուղղակի ասել կերպարը, դեր են վստահել թե ֆիլմում, թե թատրոնում դու խաղաս անցնես, ոչ, որտեղ ինքը իր մեջ այնքան հույզեր ունի, այնքան ուժ ունի տալու հայ ժողովրդին, այնքան մեծ պատմություն ունի թողած, որ պետք է կարողանաս ճշգրիտ շեշտադրված այդ ամեն ինչը բերել հասցնել, ներկայացնել եւ մատուցել։ Պապ, դուք խոսեցիք պատերազմից, ես գիտեմ, որ դուք նաեւ 44-օրյա պատերազմի մասնակից եք եւ ունեք վիրավորում, խոսենք այդ մասին։ Դա երբ մեկնեցիք Մարտի դաշտը։ Մեկնել եմ հոկտեմբերի 1-2-ի գիշերը։ Եղել ենք ես եւ երկու քերիներս։ Որտեղ սկզբնամասում մենք գնացել ենք Բալուջա, որտեղ որ ունենք մեր, ես նշեցի, իմ հարազատներից մեծ քերիս 90-ական թվականների մասնակից է, այո, իր ընկերների արդեն կազմավորված ջոկատում ներառվել ենք, որից հետո հոկտեմբերի 6-ին ես վերադարձել եմ։ Այդ ժամանակ եղել ենք մենք, այսպես ասած, Ռև գյուղ կար, այդ գյուղի տարածքում ենք եղել Բալուջայից հետո, ես վերադարձա, որտեղ փոքրինչ խնդիրներ կային, վերադարձա ու կամավոր հիմունքներով եմ գնացել, ես էլ իմ քերիներն էլ։ Այո։ Ամսի 6-ին իմ ընկերներից մեկը վիրավորվել էր, իրան տեսակցել եմ ու ամսի 6-ին նորից բարձրացել եմ Շուշի։ Շուշի։ Հոկտեմբերի 6-ին։ Վիրավորումը ստացել եք։ Այնտեղ Շուշիում է եղել վիրավորումը, եկեղեցու առաջին հարվածից հետո, ինձ համար ճիշտ ասած մի քիչ դժվար թեմա է այս թեման շոշափելը, որովհետև ես աշխատում եմ չխոսել։ Դա այն ժամանակաշրջանն է, այն պատմությունն է, որ մնացել է իմ մեջ, որովհետև ես մինչև պատերազմը այլ մարդ էի, պատերազմից հետո դարձա թե իմ մտածողությամբ, թե իմ հայի տեսակով մեկ այլ կերպար։ Կարծում եմ բոլորը, կարծում եմ անգամ այն մարդիկ, ես որպես կին, ով չեմ եղել այդ սարսափելի վայրում, բայց գոնե թիկունքում փորձել եմ ինչ-որ բան անել, այնուհանդերձ ինքս էլ եմ փոխվել, ես հասկանում եմ, որ կար կյանք պատերազմ, մինչ պատերազմ եւ կա կյանք պատերազմից հետո, եւ մեր տղերքը, իդեմս ձեզ, ամբողջ հոգեբանությունն է փոխվել, գիտեք, պատերազմը հաղթահարելու համար նաև մեզ պետք է մշակույթ։ Մեզ պետք է ուժեղ սերունդ մեծացնել։ Դա կլինի երկի տեսքով, որը դուք մատուցում եք, դա կլինի ներկայացման տեսքով, որ երբ որպեսի սերունդը տեսնի, այ հենց Մոնթե է։ Իհարկե։ Դա դաստիարակչական է, որովհետև պատերազմող երկրում սերունդը իրավունք չունի ամեն օր կարճած լինի միայն հեռախոսային խաղերից։ Սերունդը պետք է տեսնի, մասնակցի, ամեն րոպե մտածի, որ ինքը
վաղ լինելու է, աստված չանի, բայց կարող է հայտնվի այդ դաշտում։ Միանշանակ ոչինչ չի կարելի բացառել, ու ես որ հարց խոսում եք, մի բան հիշեցի, հա։ Ես էլ այնպես չի, որ շատ մեծ եմ տարիքով, բայց ամենայն դեպս ես հիշում եմ իմ մանկությունը, երբ որ չկար այս սոցիալական ցանցերը եւ այլն, մենք գիրք էինք կարդում։ Մոմի լույսի տակ։ Այո։ Դպրոցներում մեզ տալիս էին հստակ ծրագիր, կրթում էին, որ մենք կարողանանք անպայման կարդալ, գրքից կարդալ, ոչ թե չոր նյութ վերցնել, այսօր մի քիչ այսպես ասած օտար բառ եմ օգտագործում, տենդենսա ներողություն խնդրում, բայց այդ ամեն ինչ փոփոխել է։ Ես շատ-շատ եմ իմ շրջանակում զրուցում մարդկանց հետ, երիտասարդների ինձանից, նաև ավագ սերնդի, ու հասկանում եմ մի բան, որ մարդիկ գիրք չեն կարդում։ Այո, ցավոք։ Բայց մենք հանճարեղ գրողներ ունենք, հանճարեղ ստեղծագործություններ ունենք, թե մեր պատմությանը վերաբերվող, թե մեր մշակույթին, թե մեր էությանը, մեր տեսակին, մեր գենետիկային, այսինքն մարդ պիտի անընդհատ ուսումնասիրի։ Այսօր սոցիալական հարթակը ես կողմ եմ, բավականին լավ ինքը տիրույթ է, բայց եթե ճիշտ օգտագործել։ Ճիշտ օգտագործել, իհարկե։ Բայց եթե դու այդ հարթակը օգտագործում ես որպես, չգիտեմ, ինչ-որ ժամանցային եւ այլ եւ PR-ի միջոց, դա այլ է։ Իսկ կրթված մարդուն կառավարելը, դա նույնա ոնց որ շղթայական հոսանքը փորձես կառավարել, բացառված։ Անհնար է։ Իսկ չկրթված մարդուն, ի՞նչ էլ ասես ինքը ընդունել։ Կառավարել են, իհարկե ես ձեզ հետ շատ համաձայն եմ։ Դրա համար ես միշտ իմ խոսքի մեջ ամենաառաջնային տեղը դա է, որ չկա այնպիսի հասկացողություն, ես ամեն ինչ գիտեմ։ Ոչ։ Հատկապես հիմա, երբ ամեն րոպե դու զարգանում ես, այո։ Ու մենք պետքա զարգանանք, մեր մշակույթը ցույց տանք, մեր տեսակը պահպանենք, մեր տեսակը առաջ բերենք։ Ոչ թե ասենք, սա վատնա, սա լավնա, չէ։ Ցավոք սրտի մեր ազգի ներսում այդ ամեն ինչ չկա ու չենք կարողանում մենք։ Ուղղակի ժպտալ, չգիտեմ, հիմա վատ արարք արել, բայց ժպիտով պատասխանես իրան։ Այո։ Ես ամենայն դեպս փորձում եմ այդպես տեսակով այդպեսին եմ, ոչ մեկի հետ կոնֆլիկտ գրեթե չեմ ունենում։ Ամեն ինչ շատ ջերմությամբ, ժպիտով եմ նայում, եթե մի սխալ բան էլ լինում է, փորձում եմ ճիշտ ուղի կամ ճիշտ խոսքով, համենայն դեպս ես իմ խոսքով օգնել, որպեսզի ինքը հասկանա, որ դա հային վայել չի։ Այո։ Մենք շատ շփվում ենք։ Կրթել, սերունդին պետք է կրթել։ Դուք նաև ներկայացումներ եք բեմադրում։ Բեմադրում եմ, բեմադրել եմ, խաղացել եմ։ Խաղացել եք, խոսենք այդ մասին։ Դա նաև իր մեջ պահունակում է սերունդ կրթելու այդ ջիղը, ուղղությունը։ Ոայ։ Իմ կարծիքով դա ամենաառաջնային կետն է, այ։ Մենք գրքից եկանք։ Այո։ Ես ուրեմն մի որոշ ժամանակ առաջ խոսում էինք ֆիլմ նկարելու մասին, որը որ դպրոցի մասին էր, դպրոցականների, ու ինքը ներառում էր մեր ամբողջ կրթական ոլորտը, մեր պատմությունը, թե դպրոցը ինչքանով է կարևոր, հա, որովհետև երբ որ երեխան գնում է դպրոց, ինքը այնտեղից մեծ բազայով ինֆորմացիայով պետք է դուրս գա տուն, անալիզ անի, ուսումնասիրի, նորից գնա այդ ամեն ինչը, ոչ թե ուղղակի թռուցիկ, այլ խորիմաստ։ Թատրոնը դա մի միջավայր է, որտեղ դու խոսում ես ազատ։ Ոչ ոք իրավունք չունի քեզ, որտեղ արգելափակի, որպես դերասան դու քո զգացողությամբ ես բերում դա։ Այսինքն ռեժիսոր դերասան հարաբերությունը ծնում է մի մեծ գաղափար, որտեղ որ հանդիսատեսը չկա այդպիսի հանդիսատես, որ ինքը չսովորի։ Այո։ Այո։ Ու ցավոք սրտի ես կուզենայի, որ մեր թատերասեր հասարակությունը շատ մեծանար։ Իհարկե։ Մենք ունենք հրաշալի ներկայացումներ, հրաշալի ռեժիսորներ, հրաշալի թատրոններ, որտեղ իրոք մեծ աշխատանք է արվում։ Ու նաև կուզենայի, որ մենք որպես պետություն կանգնեինք մեր մշակութային օջախների կորքին, ոչ թե փորձենք խանգարել կամ անջատել, տարանջատել
դու անում ես սա սավատը, քաղաքական, չգիտեմ, դիրքորոշումներ ունի իր մեջ, չի կարելի ոչ։ Թատրոնը դա այն միջավայրն է, որտեղ դու խոսում ես ուղիղ եւ պարզ։ Պարզ, չես ստում։ Այո։ Հա, դու քո զգացողությամբ վերում ես այն, ինչը որ այսօրվա ժամանակահատվածը պահանջում, այսօրվա ռիթմին համահունչ։ Դրա համար թատերական ոլորտում ես ամենայն դեպս ինքս ուսանելով, սովորելով բավականին արդեն տարիքով եմ ընդունվել թատերական ինստիտուտ, բայց գիտեի ուր եմ գնում, ինչի համար։ Հստակ։ Ու իմ կոչը նաև մեր երիտասարդ երեկող սերնդին դա է, որ մի կտրվեք գրքից, սովորելուց, հիասթափվելուց ու դիրքորոշվեք, հստակ քայլեր կատարել, որովհետև ցավոք սրտի մենք մեր Հայաստանի Հանրապետությունը այնպիսի աշխարհագրական դիրքում է գտնվում, այո, այո, որ մենք մեր բոլոր սանտիմետրերի վրա, մեր պատմական բոլոր արժեքները, մշակութային արժեքները, մեր կրթական ոլորտները պետք է կարողանանք ուժեղացնենք։ Իհարկե, ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ։ Խոսեցինք քաղաքականությունից, նոր քիչ առաջ վերացական, երբ թերևս հարցս հետևյալ կերպ հնչեցնեմ. Ինչ է կատարվում այժմ մեր երկրում, մեր քաղաքականության մեջ, ինչպես կգնահատեք։ Շատ լավ ու ճիշտ հարց է։ Գնահատականը հետևյալն է, եթե մենք, միշտ ասել եմ ու նորից ձեզ մոտ կրկնեմ, հա, ուժերների հետ են հաշվի նստում, այո, իսկ թույլերի հետ ուղղակի չեն էլ ուզում խոսել կամ ինչ-որ գործողություն կատարել։ Ցավոք սրտի ես մեր դիվանագիտական հարթակներում շատ մեծ բացթողումներ եմ տեսնում, շատ-շատ, չափից դուրս շատ։ Դա այն բացթողումներն ա, որը որ մեզ ճակատագրական բախումների ու հարցերի առաջ է կանգնացնում, կանգնացրել ու կանգնացնելու են։ Ես կուզենայի, որ հայ ժողովուրդը, հայ ազգը մի շատ կարևոր բան իր մեջ ֆիքսեր, հա, որ մեզ համար չկա ոչ մի այլ ընտրանքային ճանապարհ։ Հայը ինքն է տեր իր պետության, իր հողի, իր ժողովրդի, եթե մենք չենք պայքարելու, մենք հանձնվելու ենք։ Իսկ ես քիչ առաջ խոսելով մշակութային ու պատմական մեր արժեքներից բերեցի, թե մենք ինչպեսի դիվանագիտական, այ մեկը հենց Հովհաննես Թումանյանը։ Եթե իրեն ուսումնասիրեն իր թողած ժառանգությամբ, կհասկանան ինքն ինչ մեծ դիվանագետ է եղել ու այնույն թուրքական ռազմական գործողությունների ժամանակ ինչպես է կարողացել դիվանագիտորեն ինքը կարողանալ կասեցնել բոլոր տեսակի հակամարտությունները։ Իսկ այսօրվա իրավիճակը մեր քաղաքական դաշտում ինձ համար ծիծաղելի է ուղղակի։ Եվ ցավալի։ Ցավալին դե արդեն, երբ որ ծիծաղում ես, ցավի վրա ոչ մեղմանում է, ոչ էլ ազդեցություն է ունենում։ Գիտեք ինչպես, մարդ պիտի ուժեղ լինի տեսակով, ու ամենակարևորը մտածի երկրի, ժողովրդի։ Մտածի։ Դա շատ կարևոր է, այդ բառը շատ կարևոր է։ Բայց հիմա կարծես թե անտարբերությունը այն աստիճան է հասել, որ չգիտեմ, էլ ինչ պիտի արվի, որ ժողովրդը մտածի։ Լավ, սա միթե միտումնավոր ժողովրդին տանել էր դեպի անտարբերություն, որպեսզի այսօր մենք ունենանք նման արդյունք։ Չեմ կարող ասել միտումնավոր էր, դիտավորյալ էր, թե ինչ էր, բայց ամենայն դեպս հստակ ծրագիր էր։ Այո։ Այո։ Այսինքն հայը տեղից ինքը դիմացինի հանդեպ նեգատիվ այդ վերաբերմունք ուներ, հա, որ մեկը մի բան լավ բան ունենում էր, ստեղծում էր եւ այլն, ինքը չաշխատելով, չստեղծելով ինքը պատաբանում էր։ Այո, այո։ Ու արդեն եկավ ժամանակահատված, որ լրի բաժանվեց։ Ամբողջությամբ դարձան, չգիտեմ, հա, վեր ինչ որ գույներ մցրեցին, ինչ որ տարտեսակ, հա։ Այո։ Չէ, ես հստակ գույն ունեմ, ես հայ մարդ եմ ու հայ մարդը ինքը պիտի հասկանա, որ ինքը խամաճիկ չի, հա, եթե ինքը, ես ինչ չեմ ասում, թատերական ոլորտ, արվեստի մարդիկ, մշակութային մարդիկ, որովհետև եթե թատրոն հաճախում են, օրինակ
Համաճիկների թատրոն, չգիտեմ, ներկայացումներ դիտել են, կտեսնեմ, որ ընդեղ է տիկնիկին ենքան հեշտա աշխատացնելը։ Ինչ ասում ես ինքանում, դու ես իրան խաղացնում։ Այսօր մենք դարձել ենք այդ մարդը, որ մեզ շոր ձերքերի վրա սենց խաղացնում են, ու չես հասկանում, անկանոն շարժում ա սկսել հայ մարդում, ոչ միտքը չի կարողանում կառավարել մարդի մասերը, իսկ առողջ դատողության մարդը ինքը կամայականորեն պետք է պինդ լինի, իրա միտքը ինքան առողջ պետք է լինի, որ կարողանա հստակ դիրքորոշում տալ։ Սա ես որ անում եմ, վաղը մյուսօր ինչ հարցերի առաջ եմ կանգնելու, ու ցավոք սրտի եկավ այդ ժամանակում, մենք տեսանք, չէ՞, որ քայլեր անելուց, եթե մենք գտնվում ենք Հարավային Կովկասում, մենք բավականին խոցելի տեղ ենք աշխարհի համար, իհարկե, աշխարհաքաղաքական մեր դիրքը կոկորտին ենք կանգնել աշխարհի, այսօր փոխանակ մենք մտածենք մեր պետության ամրությունը, ժողովրդի բարօրությունը, սահմաններ չկորցնելը, այլևս զոհեր չտալ, մենք չգիտես ինչու դեռ գնում ենք այդ ճանապարհով։ Ինձ համար մի քիչ տարօրինակ է այս երևույթը, որովհետև երբ որ դու պատերազմի դաշտում ես, հա, նորից Մոնթեի խոսքերը պետք է մեջ բերեմ, ասում ա, սիրիր քո զենքը այնքան, ինչպես քո մորը կամ քո կնոջը, այո, եթե դու պատերազմի մեջ ես, իսկ Հայաստանը դարեր շարունակ պատերազմի մեջ և մշտապես, ու չեմ էլ կարծում, որ կգա մի ժամանակ, որ մենք ինչ-որ խնդիր չենք ունենալու մեր հարևանների հետ, մշտապես այդ խնդիրը եղել է, լինելու է ու պիտի լինի իմ կարծիքով, բայց եթե մենք ունենում ենք իսկապես առողջ ուղեղով մարդ, մեծ ուժեղ լիդեր, հա, այս բառը չգիտեմ հայերեն ոնց անի, առաջնորդ, առաջնորդ, հա, առաջնորդ ենք ունենում, ինքը ժողովրդի հետ ճիշտ քայլերով, խոսքերով կարողանում է շարժվել առանց, ինչպես արեց ժամանակին Նժդեհը։ Եթե կհիշեք, իր գեղարվեստական գրքում էլ, նաև կա իր գրածների մեջ, և ֆիլմում էլ է ցիտվում, որ օրինակ մեկը հայ մարդ հարց է տալիս, ինչի թուրքը չի կարա մեզ աղբել լինի, Նժդեհը պատասխանում է շատ հստակ, եթե եղբայր լինի, պիտի իրապես եղբայր լինի, պիտի չթալանի, չքանդի, չավերի, հետո հարց է տալիս, ասում է, դե գնա, գնա քո եղբոր մոտ, բայց զենքով ինչ ես գնում, այսինք մենք մեր ընկերների, մեր հարազատների հետ զենքով չենք չշփվում, մենք պարտադրաբար իրար հետ չենք խոսում, չենք շփվում, այնուհանդերձ ինչպես եղել է թուրքը մեր թշնամին, երբեք չի կարող լինել եղբայր։ Կար ժամանակ, վերջերս ես լսեցի, որ իշխանավորներից մի քանի հոգի ինչ-որ նման թեզ էին բերել, որ պետք է ճշտել 15 թվի դեպքերը անուն ազգանուններով տվյալ մարդիկ եղել են, թե ոչ։ Դա ամենա աբսուրդային բանն է, որ երբևէ լսել եմ ես, իհարկե։ Դա իմ համար այնքան աբսուրդի ժանրից է, որովհետև աչքերս բացել եմ ու լսել եմ ցեղասպանություն, պատմություն ուսումնասիրել եմ ցեղասպանություն, Արևմտյան Հայաստան, հրաշք տեղ բնություն, որտեղ ու այնպես չի, որ փաստերը կան, թե գերմանական լրատվամիջոցները, թե ֆրանսիական լրատվամիջոցները, այդ ամեն չէ, աշխարհով սփռված հայություն գոյություն ունի, դա հենց այնպես չի լինում, այսինքն մենք հասել ենք այն գագաթնակետին, որ պետք է մենք ինքներս ենք արդեն կասկածի տակ դնում, հա, ընտրել, հասկանալ, մենք երեք մեր կողքի հարևանը ինքը, որ մեկնեց արտասահման, հիմա այստեղ չի ապրում, ինքը կա, թե չկա, դա նույն հարցն ա, ինձ համար նույն հարցն ա, այդ աբսուրդի ժանր ա, եթե դու հայ մարդ ես, ունես, կրթվել ես, չէ, վերջը վերջով, կապ չունի, դու 80 տարեկան ես, թե 20 տարեկան ես, դու մեր կրթական ոլորտով անցել ես, դու տեղյակ ես, որ Սիամանթոյին քո պատերն ու տատերը վերջապես քո գենետիկ կոդը, Դանիել Վարուժանի եւ մյուսին մարդիկ գրել են այդ ամեն ինչը փաստերով, կա որ մորթազերծ են արել, այլն, ո՞նց կարանք մենք դա մոռանանք,
Հենց այսպես։ Այսինքն մենք կար ժամանակ հիշում ենք, հիմա չենք հիշում, հիմա դերը չենք։ Հիմա փաստեր են պետք։ Հիմա մեր պատմությունը ինչ վերջացավ։ Կամ լավ, այդ փաստերը ինչպես են պատկերացնում տեսականորեն մարդիկ, ովքեր անցել են այդ ճանապարհը, այլևս չկան։ Թղթը, փաստաթղթերը վերացված են։ Ինչպես են պատկերացնում, ինչպես են ցանկանում, ես չեմ հասկանում լոգիկան։ Սա ամենասարսափելի բանն է, որ երբևէ լսել եմ, եւ մերժել ինքդ քո պատմությունը, դա արդեն տանում է կործանման։ Իհարկե, ես նույն հաջողությամբ միշտ առաջ եմ քաշել այն բանը, որ 90-ականներին նաև եղավ Արցախյան հերոսամարտը, չէ՞, գոյամարտը։ Այո։ Այսինքն հիմա մեր տղաները ինչա, ասենք, իրանք չկան, չեն եղել։ Կանցնելու ժամանակ, դա էլ մերժենք։ Կանցնելու ժամանակ մենք ասենք չեն եղել նման 90-ականներ չի եղել, ապրիլյան չի եղել, 44-օրյա չի եղել։ Եթե մենք այդ ճանապարհով ենք գնում, այդ լոգիկայով ենք գնում, նո՞ւ ես հասկանում եմ դա որտեղից է գալիս։ Իհարկե։ Ինչի հիմա վրա է գալիս։ Բայց մեր հասարակությունն էլ չէ պիտի հասկանա։ Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը պիտի գիտակցի, որ չգիտեմ, համենայն դեպս մենք կանգնած ենք այնպիսի խաչմերուկում, որ կողմ գնանք սրել է։ Այո։ Հիմա մենք պիտի որոշենք, մենք ուժեղանում ենք, ուզում ենք ուժեղ լինել, ուզում ենք ապրել, մեր տեսակը պահել, ուզում ենք ունենանք մեր երկիրը, թե ուզում ենք, չգիտեմ, ամեն մեկս վերցնի իր ընտանիքին, գնա այս երկրից։ Այո։ Այսինքն հասել է այդ ժամանակը, այսինքն։ Այո, այո, շատ ճիշտ եք նկատել, շատ ցավալի բան։ Սա իմ ցավերի ամենախորքային ցավերից մեկն է, որ թերևս չգիտեմ ինչպես արտահայտել, եւ դուք շատ դիպուկ բերեցիք օրինակը։ Ցավոք սրտի մեր այսօրվա իրականությունն է, դա, ու ես այսօր էլ, չէ, Հանրապետության հրապարակում ամբողջ Հայաստանի մարզերում տեղի ունենում ավակներ, հանրահավաքներ, ես կուզենամ, որ մարդիկ ճիշտ գնահատականներով գնան, այսինքն նորից պիտի անդրադառնան մեր մշակութային ու թատերական ոլորտին, ինչի, որովհետև եթե չկա գաղափար, չկա ոչինչ։ Ամեն ինչի հիմքում պիտի ստեղծված լինի գաղափարը։ Եթե մենք ունենք այդ գաղափարը, ունենք հստակ օրակարգը, հստակ ճանապարհը եւ դիրքորոշումը, ուրեմն կհասնենք արդյունքի։ Եթե չունենք, պիտի ուղակի խոսենք։ Խոսենք վերացական։ Չէ, դիպուկ։ Դիպուկ։ Սա բաժակ է, ուրեմն բաժակ է։ Այո, իհարկե։ Եվ ամեն ինչ կոչենք իրարուններով, միանշանակ, միանշանակ։ Վերադառնանք թերևս մեր մշակույթին, կրկին, համ ինչպիսի ծրագրեր ունեք առջևում, ինչ եք նախատեսում անել։ Ձեր գործունեությունը առհասարակ։ Պլաններ առջևում շատ կան, ու ամենաառաջին, ուրեմն, պլաններից մեկը մեր ծրագրային նաև, որ երկարվեստի ոլորտում, հա, այսպես ասեմ, երկիչ լինելով, փոքրինչ այս հարթակում ինչ-որ գործ արած, չգիտեմ, պետության հանդեպ ինչ-որ գործ արած մարդ, փորձում ենք ստեղծել գոնե մի երաշտական մթնոլորտ, ոլորտ, որտեղ որ գոնե մեր հասարակությունը շատ արդեն 3-4 տարի շարունակ ինքը տխրության մեջ ապրեց, ապրելու է ցավոք սրտի, բայց գոնե որոշակի իր, այսպես հայեցի բարկա, չէ, սրտհովանք լինի։ Այո, այո։ Ու երաշտական առումով աշխատում ենք, թատերական առումով աշխատում ենք, փորձում ենք հիմա խումբ ստեղծել թատերական ու ներկայացումներ մեր պատմական ակունքներին անդրադառնալով, ու ինչպես քիչ առաջ նշեցի, ֆիլմ ենք կանխորոշել նկարահանել, որը որ վերաբերվելու է դպրոցին, դպրոցականներին, հայ մարդուն, հայ ընտանիքին, հայ ուսուցչուհուն, ուսուցչին, որովհետև ամենակարևոր մարդկանցից մեկն են։ Այո։ Դպրոց, որտեղ որ ուսուցիչը, ես ցավոք սրտի այսօր չգիտես ինչու այդպես է, ինչ որ գնում են երեխաները դասի, իրենց տնային աշխատանքները on-line են ուղղակի։ Այսինքն դպրոց հասկացողությունը ինձ համար մի քիչ տարօրինակ երևույթ է դարձել։ Ես հիմա իմ ֆիլմով փորձում եմ առադարձնել, որ դպրոցը դա
10 տարվա այն կյանքն է, որտեղ դու ամեն ինչը վերցնում ես ու հետո դուրս ես գալիս մեծ կյանք ու փորձում ես քո բազայի հիման վրա ստեղծել լավը, վատը, հայմարդու տեսակը, քո ընտանիքի դաստիարակությունն ու տեսակը։ Դպրոց այդ տեսակ հարթակա։ Այսինքն գիտելիքի միակ աղբյուրը, որտեղ երեխան կարողանում է առաջին դասարանից մինչև 10-րդ դասարան սովորել ու դուրս գալ մարդու, այսինքն մեծ աշխարհ, հա, ոնց որ նկարիչներն են ասում, ամեն նկարիչ ունի իր արևը, իր պատկերացրած արևը։ Նույնն էլ այդ երեխան է ձևավորված, մենք էլ ենք այդպես եղել։ Մենք երբ որ վերջացրել ենք, դուրս ենք եկել ու հասկացել ենք, որ իրոք կար բաներ, որ դպրոցում օրինակ պիտի անենք, պիտի սովորենք ու չսովորեցինք։ Ու բաց թողեցինք։ Ու բաց թողեցինք, այսօր մեզ պետք եկավ։ Դրա համար ես կոչ եմ անում նաև մեր ուսուցիչներին, ուսուցչուհիներին, որ կարողանան սերունդին ճիշտ դաստիարակել։ Ամենակարևոր։ Խաբեությամբ չզբաղվել, հա, սա շատ կարևոր ու վտանգավոր բառ եմ ասում հիմա, որովհետև մարդ, որ կրթվել է մանկավարժական համալսարանում, դարձել է հայ ուսուցիչ կամ ուսուցչուհի, ինքը չներկայացնել իր պատմությունը, աշխարհագրությունը, կենսաբանական երևույթը, այնպես ոնց որ հարիր է իսկական հայ մարդուն, հայ ուսուցչուհուն, դա ինձ համար իրոք ինքնախաբեություն է։ Ոչ միայն ինքնախաբեություն, այլ խաբեություն, այլ դիմացինին։ Որովհետև այդ երեխան հիմա մենք օրինակ անջատեցին, հանձնվեց Արցախ աշխարհը, բայց չպիտի մեր երեխան մոռանա այդ պատմությունը, որ Արցախը դա մեր պետությունն է եղել, մեր հայրենիքն է եղել, մեր հող ու ջուրը, մեր քույր եղբայրները, մեր հայ մարդն այնտեղ եղել։ Այո։ Այսինքն, եթե դա տարանջատեցինք ու դպրոցական ծրագրերից, չգիտեմ, հանեցինք ու չպատմեցինք, դա ստացվում է, որ հայը մի ձեռքը կտրել է, մյուս ձեռքով չի կարողանա մի ձեռքով հայկական ասացվածքա, չէ՞, երեք ձմերուկ բռնել, այսպես։ Իհարկե։ Այ վերադառնում ենք կրկինային խոսքի, որ չի կարելի մերժել սեփական պատմությունը։ Իհարկե, ես ի սկզբանե նշեցի, որ եթե մենք մեր մշակույթը մերժենք, ուրեմն մերժում ենք մեզ։ Այո։ Այո։ Այսինքն մենք ո՞նց ենք դաստիարակվում։ Որ մենք չենք դաստիարակվում եվրոպական կամ, չգիտեմ, այս մեթոդիկան։ Այլ արժեքներով։ Հա, մենք դաստիարակվում ենք հայեցի։ Մեր ընտանիքնում այդպես են դաստիարակել մեզ։ Միանշանակ ես կիսում եմ ձեր կարծիքը։ Շնորհակալ եմ հյուր լինելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ ձեր հորդորի խոսքերի համար, որը շատ ուսուցողական է մեզ դիտող նաև սերնդին։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։